Երբ օպերները գալիս մնում էին, վերջապես եկան, ասին ես նկարները ձեզ քեզ ծանոթ են, մեկին ճանաչեցի, մյուսին այսի չեմ կարող ասել, որովհետև ես արդեն գետնին երկրորդ մարդին սխտվեց, ես ընկա գետնին, դեմքը լավ չեմ հիշում, ասեցին, գիտես ինչ, մենք գտել ենք, սա էլ երկրորդ մարդն է, ես ինձ շատ գող, ես էլ իսկապես շատ գող, որտեղ ընդհանրը 9-10 ժամ ընթացքում հայտնաբերել են, թե ով է արել. Սա հունիսի 5-ն էր, հիմա հասնեմ այսօրվա, դեռ այդ գործը բացված չէ. Նույնիսկ ասում եմ, որ մենք չգիտենք, թե ով է եկել հիվանդանոց քեզ ինչ նկարել ցույց տվել։ Եղավ մեկ առայեսում, որի ընթացքում ում դեմքը որ ճանաչել էի, դրան բերեցին, բայց ամիսներ հետո, այսինքն առաջին օր իրենք ասում են այս մարդն է, ասում այո, ասում են, որ 8 ամիս ներսում, 6 ամիս նոր այդ մարդուն առայեսման են բերել։ Եվ առայեսման ընթացքում քնիչը հուշող հարցեր էր տալիս, այսինքն նա ինչ-որ մի բաներ ասում, ինչ-որ քնիչի լույս չէր գալիս ասած, այսինքն իր դեմ էր խոսում, ասում արդյոք նրա ձեռքը մի բան չկա, նրան ես եմ, որից որ զուգախեցար, որ կարող ենք քեզ խթանել, հա, կարծես թե դրա ձեռքը շիշ կա։ Եվ դա էլ սկսեց ինքը անպատվել, կարծում անհույսով, որ ես էլ ինչ-որ մի ռեակցիա տամ, ես էլ կամ իրեն խթեմ, կամ ես էլ ինչ-որ մի բան ասեմ, եթե քնիչը ասես բաց հաշիվով նայում էր ինձ և նրան, թե վրեժ ինչ պիտի անի, առանց միջամտել, որ տղա ջան, չի կարելի իման բաներ ասել։ Իմ փաստաբանը բնականաբար միջամտեց եւ այդ վարքը այդպես ավարտվեց։ Հիմա գործը ինչ է դուք մեջ։ Հիմա գործը դեռ բաց է, ուրեմն մենք դիմում գրեցինք նախագահին, ԵԵՊ-ի նախագահին, ծավ հոկտեմբեր ամսին էր, գլխավոր դատախազին եւ ոստիկանապետին, որ այս քնիչը իրեն լավ չի պահում։ Նրան ինձ գործից հեռացրեցին, դրեցին մեկ ուրիշ քնիչի, դա նոյեմբեր ամիսն էր, երկու տարի առաջ։ Եվ նոյեմբերից մինչեւ այսօր դեռ ոչինչ չի եղել։ Իրենք այդ մարդուն բերեցին, նավարտ այսկապես ասեց, որ այո, խփել է ինքն է եղել, որ որոշ ներկերանգներ են տարբերի մասած պատմությունից, բայց նա ազատության մեջ է, եւ երկրորդ մարդն է, կամ եթե ավելի դեր ինչ կան, որոնք որ ես վստահ չեմ, բայց երկրորդից որ վստահ եմ, այդ մարդն ազատության մեջ է։